տոկոս համաձայնության և մասնակցության վերաբնակեցման ծրագրին, մեր վերջնական առաջարկը եղել է, որ քննարկումը կշարունակենք 100% մասնակցություն ապահովելու դեպքում։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, իրականում ամբողջ շենքի բնակիչները չպետք է 1-2 հոգու ձեռքում պատանդ մնան, և ես կխնդրեմ, որ գերակշահի մասին որոշման նախագիծը պատրաստեք պարոն Գրիգորյանի հետ համատեղ, և այս շենքերում էլ նույնպես այդ գործընթացը ունենանք նաև գերակշահի մասին զուգահեռ որոշում, որ չստացվի այնպես, որ 90%-ը շենքի համաձայնա, 1-ը կամ 2-ը ոչ խելամիտ պահանջներ են ներկայացնում և շարունակում են բոլորին, օբյեկտ ասած, պատանդ պահել այդ 4-րդ կարգի վթարային շենքերում։ Հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, Արցախի փողոցի վթարային շենքերի բնակիչներին այդ խարխլված տների փոխարեն մենք առաջարկելու ենք գնման վկայականներ 1 քառակուսի մետրի համար նվազագույնը 402,000 դրամ սահմանաչափով, և իրենց փաստացի բնակության հասցեի քառակուսի մետրից ավել քառակուսի մետրի հաշվարկով։ Եթե 3 անգամ ավել մակերես, 2-ից 3 անգամ ավել մակերես, նայած որ դեպքերի համար, բայց այնուամենայնիվ նույնիսկ այս պայմաններում ունենք լրացուցիչ հավելյալ պահանջներ, և ես կարծում եմ շատ երկար էլ այդ տեսակ բանակցությունների մեջ պետք չի մտնել, պետք է գերակշահի որոշումը ունենալ ձեռքի տակ և համապատասխան միջոցներ ձեռնարկել, երբ որ 1 կամ 2 հոգին մնացածին պատանդ են պահում։ Հաջորդ։